Eu acho que o chá tradicional já está por ter recado. O chão adrebejano mais são camel, os importori que teria um servori, até vancouver, can, lurch, tujats nerjev, imnakan importori que grans vele bakfum, tevele antamene. 30 վայրկյան, բայց այդ 30 վայրկյանների ընթացքում կարողացել է լուրջ վնաս հասցնել Ադրբեջանի մայրաքաղաքին, շրջելով ծառեր եւ ջարդելով մեքենաներ, ավերվել են տների տանիքներ։ Մի խոսքով, բավականին լուրջ վնաս է հասցրվել Ադրբեջանի մայրաքաղաքին եւ Բաքվի ափամերձ հատվածները հայտնվել են մասամբ ջրի տակ։ Մինչ թուրքերը մտածում են, թե իրենց երկրում հրդեհները ինչպես մարեն, ադրբեջանցիներն էլ պետք է մտածեն, թե քամիների դեմը ինչպես առնեն։ Քամիների հետևանքով նաև տեղի է ունեցել ադրբեջանական նավթահորերի աշխատանքի խափանում, մի քանի ժամ չեն կարողացել աշխատեցնել նավթահորերը, որը մի քանի ժամը Ադրբեջանի տնտեսության համար լուրջ թվեր են բնականաբար։ Ինչ վերաբերվում է Բաքվին եւ այնտեղ տեղի ունեցողին, Ադրբեջանում շարունակվում է մարդկանց դժգոհությունը, արդեն ամեն ինչ հասնում է պիկի, արդեն գագաթնակետն է այդ ամեն ինչի, ուղղակի մնում է համարձակություն, որպեսզի դուրս գան փողոց ու ասեն, որ Ադրբեջանի նախագահը իր ժողովրդին դրել է ուղղակի ստրուկների տեղ եւ բանացնում է։ Նրա համար ընդհանուր առմամբ կապ չունի մարդու կյանքը եւ ինքը ինչպես ուզի այդ կյանքի հետ կվարվի։ Ադրբեջանի նախագահի նման սրիկաների համար իր հեղինակությունից բացի երկրորդ տեղում է իր ունեցվածքը, մնացածը անգամ իր ընտանիքի անդամներ իր համար էական նշանակություն չունեն։ Այդ զոհերի փոխարեն, եթե ինքը իր կնոջն ու երեխաներին էլ զոհեր, միայն թե իմանար, որ Սյունիքն էլ հետը կվերցնի, ինքը դա կաներ, բայց ոչ թե նրա համար, որ ինքը հայրենասեր է, այլ նրա համար, որ ինքը դրանից հետո ավելի մեծ փառք կունենա եւ ավելի մեծ հնարավորություն Ադրբեջանը թալանելու։ Հիմա այս ընթացքում, քանի որ բոլորը գիտեն, թե ինչ մեծ ծավալների թալան է իրականացվում Ադրբեջանից, մի քիչ Ադրբեջանից թալանի տեմպը քչացրել է եւ այդ ամեն ինչը փորձում է կազմակերպել այլ կերպ, բանակի համար գնումների անվան տակ են փորձում հիմա այլ փողեր լվանան։ Իհարկե այն ժամանակ էլ էր այդ ամեն ինչով փողերի լվացում իրականացվում, բայց հիմնականում այն ժամանակ նավթից էին կարողանում շատ փողեր թալանել միանգամից։ Հիմա արդեն այդ ամեն ինչը կարծես թե ժողովրդին հասանելի է, կան կարուսներ, կան լրատվականներ, որոնք հայտնում են ժողովրդին, թե ինչ է կատարվում երկրում, եւ բաց այդ կերպով չեն կարողանում ոչինչ ձեռնարկել։ Հույսները դրել են սպառազինության գնումների վրա, որի տակ իրենք արդեն կարողանում են միլիարդավոր դոլարներ գողանալ։ Ուղղակի անհասկանալի է, թե այս չափ թալանի ու Ղարաբաղյան կռվի այդ արդյունքից հետո ինչի համար է Ալիևին պետք երկրորդ պատերազմը, չէ՞ որ արդեն ինքը ըստ էության իր հեղինակությունը հաստատել է, իր միլիարդները ապահովել, և հիմա պետք է ինքը մտածի այդ հեղինակությունը պահելու մասին, ոչ թե օրորի դա ավելի ոչնչացնի, օրինակ զինվորներին, ովքեր որ վիրավորում են ստացել, կամ զոհվածների ծնողներին պաշտպանության նախարարությունից դուրս շպրտելով, հաստատ Հայաստանն էլ գրավի, իր հեղինակությունը չի ավելանալու, մի բան էլ մարդիկ թքելու են իր երեսին ու փորձելու են ամեն ինչ անեն, որ նման սրիկային հնարավորինս շուտ դուրս շպրտեն իշխանությունից։ Բայց չէ ինքը մտածում է, որ եթե մի քանի դիրքեր էլ գրավեմ, մարդիկ առավել ևս կվստահեն, և վստահորդների քանակ է ուզում մեծացնել, բայց այդ գրավելու համար իրեն պետքա մի քանի հազար զինվոր, որին պատրաստ կլինի մատաղացու անել։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն անպայման դիտեք, մինչև վերջ շատ կարևոր է։ Դատախազության և իրավապահների վերջին բացահայտումները ապացուցում են հետևյալը, որ Հայաստանի Հանրապետության բանակը որոշ մարդկանց համար ժամանակին վերածված է եղել զենքի բիզնեսի։ Նրանք ինչ-որ տեղից գնել են ոչ պիտանի անհորակ և համեմատաբար նաև բնականաբար էժան զենք, ու դա Հայաստանի վրա վաճառել են։ Այսինքն այնպես չի, որ դա Հայաստանի ընդունողները, օրինակ բանակի ներկայացուցիչները, պաշտպանության նախարարությունը, դրել ստուգել է, տեսել է, թե զենքերը նոր են, հին են, օգտագործված են, պիտանի են, թե ոչ։ Մարդիկ սրա մեջ փայ են մտել և կոնկրետ խաբել են
բանակի զինվորներին եւ ժողովրդին, հիմնականում առաջինը զինվորներին։ Նրանց տալով այդ զենքը ցույց են տվել, որ դա պիտանի է, դրանով կարելի է պաշտպանվել, հարձակվել ու պաշտպանել նաեւ հայրենիքը։ Ստացվում է, որ հետեւյալը՝ տվյալ զինվորները իրենց ձեռքի տակ ունեցած դանակով ավելի լուրջ պաշտպանություն եւ հարձակ կարող էին կազմակերպել, քան իրենց անվորակ եւ անպիտան զենքերով։ Խոսքը բոլորի մասին չի, խոսքը հատուկ աշխատած եւ հատուկ կազմակերպված դրվագներ են, որոնք միշտ չեն եղել, որովհետեւ միշտ եթե լիներ, մենք 44 օր էլ չէինք ձգելու, բայց ուզում եմ մեկ զենք լինի անվորակ, եթե դրա համար մենք վճարել ենք 10 անգամ ավելի շատ գումար ու դա յուրացրել են Հայաստանի ժողովրդին ու բանակի զինվորներին խափացները, դա արդեն իսկ հիմնական հիմք է, որ նրանք ենթարկվեն քրեական շատ ծանր պատասխանատվության։ Եվ պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը հայտնվում է այս գործի մեջ, այսինքն նշանակում է, որ Փաշինյանի օրոք այդ մարդիկ էլի շարունակել են իրանց գործը, նույն ինքը պատրոն Դավիթ կոչված անձնավորությունը, որը եղել է զենք առնելու միջնորդ Հայաստանի, ինքն է կազմակերպել և քրեական գործի մեջ նաև իր անունը կա, նա վերջերս խափանման միջոցը փոխելուն պես ազատ արձակվեց, բայց Տոնոյանը մնում է կալանքի տակ և երևի թե Տոնոյանի ազատ արձակումն էլ շուտով կլինի, որովհետև ըստ էության մարդիկ, ովքեր որ պետք է տան շատ հարցերի պատասխաններ, իրենք դա չեն անում, որովհետև դատարանները չեն հասցնում այդ իրավիճակներին, այսինքն կամ ազատ են արձակում, կամ փակում են քրեական գործը, կամ էլ այնքան ձգձգում են, որ ոչ մեկ բան չի հասկանում ու մի օր ժողովուրդը մոռանում է, որ ինչ որ մարդու նկատմամբ ժամանակին հարուցվել էր քրեական գործ, և այդ մարդը պետք է պատասխանատվության ենթարկվեր, որովհետև մեղավոր էր, երկարաձգվում են այդ քրեական գործերը, կամ այդ ընթացքում ժողովրդի սթակում, փակում, ու այդ մարդկանց թույլ են տալիս, որպեսզի նրանք լքեն երկիրը, ժողովրդի վրա մեքենակ շողները, ժողովրդին ջրցաններով փողոցներում սպանողները պատասխանատվության չեն ենթարկվել, և Հայաստանի ժողովուրդը դժգոհ այսօրվա իշխանություններից, որ այսօրվա իշխանությունը չկարողացավ ժողովրդի պատիվը բարձր պահել, նրանց մոտ, ովքեր որ ժամանակին ժողովրդին փորձել են պատվազրկել և խաղալ ժողովրդի արժանապատվությանը, հետ նրանց դարձնելով ուղղակի ընտրության մատերիալ, որը արժեր 5000 դրամ։ Եթե ժողովուրդը այսօր ցանկանում է, որ այսպես էլ շարունակվի, ուրեմն թող ձայն չանի, բայց պետք է այսօրվա իշխանություններին հիշեցնել, որ կա խնդիր, որը չի լուծվել, և մինչև դա չլուծվի, Հայաստանի ժողովուրդը իրեն զգալու է պարտված իրեն